Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Մոր և մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոն, մանկաբարձության, գինեկոլոգիայի, պերինատոլոգիայի, նորեցիների վերակենդանացման և ինտենսիվ բուժման, վերարտադրողական առողջության, բժշկական գենետիկայի առաջատար է Հայաստանում։ Ողջույն հայկական աշխարհ, ժողովրդական երգիչ երեք նախագիծ է շանթի եթերում, ամառային թեժ երկուշաբթի այսօր, օդի ջերմաստիճանն էլ բարձրացել է մի քանի աստիճանով, և չնայած դրան մենք փորձում ենք սառնասրտորեն ամփոփել թեժ քվեարկության արդյունքները։ Ինչպես հասկացաք, մեր դաժան ծանր անտանելի, չսիրելի երկուշաբթին է այսօր։ Սա այն հազվագյուտ օրերից է, երբ նրանք դառնում են սակավախոս, խոսքը ժուրի մասին է։ Մեզ հետ այսօր այս ծանր պրոցեսը կիսելու են Լևոն Հարությունյանը։ Ծանրությունն իր ուսերի վրա կրելու է Արսեն Գրիգորյանը։ Եվ վերջապես վերադարձել է և իր աթոռին բազմել մարդ, ում մենք շատ սպասում էինք, և ճիշտ է, երկու շաբթի է եկել, բայց արդեն կգա նաև գալա համերգներին ձեր, մարդով մայաների հետ շատ լավ տժացել է Կարիբյան ծովում եղել է, հանգստացած, խաղաղված, բարի դրական էներգիան լիցքավորած, նվերներ վերած մայաներից, թե ինձ թե իրեն, Ալլա Լևոնյանն է վերադարձել ժողովրդական նախագիծ, ողջույն, շատ սիրելի Ալլա, ինչքան էլ փորձենք այսօր ուրախանալ, 12-ից 2-ը այլևս չեն մասնակցի հաջորդ համերգին ռոպեներանց, նրանք կլքեն նախագիծը, բայց մինչև հրաժեշտը նախ վերհիշենք նրանց բոլորի ելույթները։ Համեցեք։ Sabes, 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 sabes,
Այս հարցը Լևոնը չի սիրում, այնպես որ այն կուղեմ Ալլային։ Նույնն են համերգից ստացած զգացողությունները, երբ դու ժուրի ես, երբ սովորական հեռուստադիտողի պես նայում ես։ Չէ, նույնը չեն։ Նույնը չեն։ Ժյուրիի դեպքում լարվում ես։ Ժյուրիի դեպքում չափից ավելի լարվածությունը, որը որ եւ իրենց համար է, եւ փորձում ես ամեն ինչ լսել, ընկալել, ինքը ժամանակ առ ժամանակ շատությունից կորցնում ես, այսինքն չես հասցնում այդ ինֆորմացիան ընկալել։ Բայց հնարավորինս փորձում եմ լինել որպես հանդիսատես։ Ի դեպ ասեմ, որ հետևում էի ես Ամերիկայի Միացյալ Նահանգներից, այնքան սիրեցի, հերվից ավելի ես հասկանում, որ սիրում ես իրենց եւ ցավում ես իրենց համար, շատ լավն են, երեխեքը շատ լավն են, շատ տաղանդավոր են, ես այնքան երջանիկ եմ ինձ զգում, որ իսկապես մեր ժողովրդի մեջ կա այսքան բարձր մակարդակ երգեցողության, զգացողության եւ ֆոլկլորի, ու շատ եմ ուզում, որ իրենք բոլորը մնան նախագծում։ Սա ծեծված խոսք է, բայց իսկապես այդպես է, բայց իհարկե մրցույթը մնում է մրցույթ, շատ լավ ելույթ էր, ես երկու համերգի չեմ եղել, իրենք հրաշալի ներկայացել են, բնականաբար քանի որ մրցույթ է, մեկը մի քիչ ավելի, մյուսը մի քիչ պակաս, դրվում է համեմատություն եւ հանդիսատեսը, հեռուստադիտողը ինքն է որոշում, թե ում է ընտրում, այսպեսին է կյանքը։ Այնպես որ դի պատրաստ լինեն իրենք ամեն ինչի։ Շնորհակալություն Ալլա, շնորհակալություն Գոտե Պնդող եւ ոգեվորիչ տեքստերի համար։ Արսեն, ինչ է փոխվել ձեր գիտակցության մեջ համերգը դիտելիս։ Գիտակցության մեջ բան չի փոխվել, ուղղակի տպավորություններս ասեմ։ Իսկ աշխարհընկալման մեջ։ Աշխարհընկալումը շուտ բանից է փոխվել։ Նախ ես համաձայն եմ Ալլայի հետ, արդեն կարծում եմ, որ բոլորը այստեղ են եւ մասնակցում են այս համերգների, արդեն սա հաղթանակ է յուրաքանչյուրի համար, եւ մրցույթը ունի իր կանոնները, եւ այդ կանոններով շարժվում ենք, բայց եթե մենք վերադառնանք առաջին եւ երկրորդ ժողովրդական երգիչ նախագծերին, մենք կտեսնենք, որ բոլոր երգիչները, ովքեր մնացին 12 կամ 14 հոգին, ովքեր մնացել են, այսօր ունեն իրենց տեղը եւ երգում են բեմերում տարբեր, եւ այստեղ Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Ես կարծում եմ, որ դա արդեն մեծ հաղթանակ է, որը որ եթե դու մտածում ես այդ ուղղությամբ, շատ ավելի փոքր բան է լինում, թե ով կդառնա առաջինը, որտեղ հիմնականում արդեն հաղորդագրությունների հիման վրա է, ոչ թե մասնագիտականը մենք արդեն մերը տվել ենք, բոլորն էլ մեզ համար շատ լավն են։ Իհարկե, այնինչ որ մենք տեսանք համերգի ժամանակ, եւ մի քանի դեպքում ես դխրեցի, ինչպես նաեւ իմ ընկերները, նույնը նաեւ եղավ, երբ որ եթերում տեսա, եւ գուզենայի, որ բոլորը ճիշտ ընտրություն անեն եւ հաջորդ համերգին այնպեսի երկեն, որ լավ պատրաստված լինեն։ Շնորհակալություն Արսեն։ Լևոն, մինչև նկարահանումների սկսելը, ինչ խորհուրդներ էիք տալիս կամ ինչի մասին էիք խոսում մեր մասնակիցների հետ, եթե դա գաղտնիք չէ եւ եթե դա կարելի է բարձրաձայնել։ Հիմնականում Մավրին եւ Արմանին էի կոպտում էլի։ Այո։ Իհարկե այդ կոպտության մեջ ցավ կար, տառապանք կար, ամենակարևորը մի քիչ էլ ափսոսանք, որովհետեւ ես դեռ իրանց ես իրանց դեռ երբեք չեմ կորցնի, որովհետև իրանք իմ համար տեսակ են, տեսականի, որ ես կուզենամ շատանա իրանց աշխատասիրության, պրոֆեսիոնալ մոտեցման շնորհիվ, իրանք կուզենամ արդեն իրանց անցած ճանապարհով շատ լինեն ու թողան շատ գեղեցիկ հետք, որովհետև Աստծո կողմից իրանց այդ հնարավորությունը տրված է։ Իսկ հիմա անցնենք վերդաժան երկու շաբթին, եւս մեկ անգամ ծափահարելով մեր ժյուրիի մասնակիցներին, ովքեր սրտացավ են ձեզ համար, եւ եթե անգամ կոպտում են կամ քննադատում են, դա անում են իշա ձեզ եւ ձեր օգտին։ Անցած ամերիկի ժամանակ ժյուրին խիստ էր, եղան նաև քննադատություններ, հիմա զրուցեմ մեր մասնակիցների հետ ու փորձեմ պարզել, ինչ է փոխվել իրենց մոտ հեռուստատարբերակից հետո եւ արդյոք նրանք համաձայն են մեր մասնակիցների հետ ժյուրիի քննադատությունների խոսքերի հետ, ու մոտ է միկրոֆոնը։ Սկսիր։ Դու առաջի մասնակիցը սկսի։ Չէ, արի դու սկսիր։ Նայել ես հեռուստատարբերակը։ Նայել եմ, այո։ Դու դեկել ամեն ինչ։ Շատ գեղեցիկ։
շատ լավ կատարեցին բոլորը, բոլորը շատ լավն են։ Լավ, Մոնիկա, Վարդուի ջան, ինչ ես կարծում դու, դու քո ելույթը հավանեցիր։ Հավանեցի։ Շատ եք անկեղծացել, Պետրոս։ Ընդունեցի բոլոր խոսքերը, Ուրի Աստված, իսկ ընդհանուր բոլորինը դուրս եկավ, բոլոր լավն էին։ Շատ լավ։ Փոխացեք բազմաչարչար Մավրին, հասկանամ ինչ է հոգում կատարվում Լևոն Հարությունյանի, մինչ նկարահանում այն ցխոցին ազդել է արդյոք տրամադրության վրա ձեր։ Ճիշտ ասած, մինչ հեռուստատեսային տարբերակ նայել եմ, մտածում եմ շատ ավելի վատ կլինի, բայց ավելի… Բայց նայցիր, ասել ես ինչ են կպե, ինձնից ինչ են ուզում։ Չէ, չէ, ուղղակի շատ բծախնդիր եմ բնավորությամբ, բայց շատ հերություններ կար իսկապես։ Ու պատճառներ չեմ սիրում ասել, դրա համար չեմ ասում պատճառները, բայց… Արման, ով դուրս կգա ըստ քեզ այսօր։ Չգիտեմ, ով դուրս կմնա, ինչ վերաբերում է իմ ելույթին, համերգը դիտելուց հետո հասկացա, որ իսկապես շատ վատ եմ երգել։ Մասիս, ում ես ուզում տեսնել դուրս նախագծից։ Եվ եթե քեզ մի պահիր քո մեջ այդ ինֆորմացիան ասա։ Ես բոլորիս էլ տեսնում եմ դուրս գարածողի դուրին, բայց ոչ մեկին չեմ ուզում դուրս գա։ Լավ։ Մեկը կա, որ կոնկրետ արտահայտելու բան ունի, որ չտանջեմ այլևս։ Գիտեմ, որ սպասում եք, գիտեմ, որ հուզված եք։ Կա բան, որ ուզում եք հիմա ասել կամ չասել երբևէ մնա ձեր մեջ, ձեր հոգում։ Կա։ Դե ձեզ հաջող տանջանք, բարի տանջանք, սկսենք ամփոփենք հեռուստադիտողի քվեարկության արդյունքները, տեսնենք, թե որ չորս մասնակիցներն են հայտնվել վտանգավոր գոտում։ Արման Խաչատրյան, կատարողական տեխնիկայով հագեցած դժվար երգեր վախեցար սխալվելուց և հենց այդ վախն էլ քեզ խանգարեց։ Հրաշալի ձայներ անգունես, բայց մի փոքրիկ նոտայի պատճառով անվստահ երգեցիր։ Դու պարտավոր ես գալ այն, ինչ հայապատկան է, ասաց հայրենասեր Լեյլան։ Պետք է զսպել, Լեյլա, պետք է զսպել ավելորդ էմոցիաները և հետևել բանականությանը։ Հետևիր բանականությանդ վտանգավոր գոտում, դու վտանգավոր գոտում ես, հենց սկզբում սկսենք վատ նորությունից։ Արմանը։ Մերի Վարդանյան, ես հպարտեմ քեզնով, ասաց Լևոնը, շատ հասուն, նուրբ և հետաքրքիր երգեցողություն էր, հայկական գեղեցիկ հնչերանքներով։ Քեզ պարզապես խորուրդ տվեցին ուշադրություն դարձնել անավարտ վերջավորությունների և կորսված բարերի վրա։ Ամեն անգամ նոր ոճով ես հանդես գալիս, գնալով բացվում է քո էմոցիոնալ դաշտը բեմում, իսկ հիմա տեղափոխվենք քվեարկության դաշտ ու ասենք, որ դու վտանգավոր գոտում չես, դու նախագծում ես, մերին մնում եմ։ Վարդուի Գրիգորյան, հեղինակի դարդն այնպես փոխանցեցի ժուրիին, որ Լեյլան վայելեց և մոռացավ նույնիսկ գրառումներ կատարել քննադատությունների սև ցուցակում։ Քո ձայնի մեջ մեծ աշխարհ և կյանք կար, կարծես լրացնում էիր դուդուկին, շատ զգացմունքային կատարում էր, քո երգով ցույց տվեցիր, որ սիրտ և հոգի ունես։ Սիրտ և հոգի ունի նաև հեռուստադիտողը քվեարկող, որի քվեարկության արդյունքում դու նախագծում ես, Վարդուին մնում է, շարունակում է։ Երկդ լավ էր ընտրված, միայն թե մի քիչ պակասեց այսպես կոչված պնդությունը ձայնիդ մեջ, արդյունքում կորավ կրակը, այսպես մեկնաբանեց երգի ու կրակի մասնագետ Լեյլան։ Ժպիտդ լավն է, բազատ նույնպես։ Պարզապես ըստ Լևոնի պետք է թողնել Նաիրյան համեստությունը ու բացվել։ Խոսքը Վահե Պողոսյանի մասին է, ով այսօր վտանգավոր գոտում է։ Վահե, արի։ Հալալա, ասաց չմասնագետ Լևոնը, այնքան վարձանեցիր Տաթևիկ Սարգսյան, որ մոռացար վերջում մի փոքր շունչ վերցնել, բայց շատ գեղեցիկ նազանքով երգեցիր և ասելիքդ տեղ հասցրեցիր, օգտագործեցիր քո ամենամեծ զենքը, կանացիությունը, միայն թե քեզ խորուրդ տվեցին աշխատել ձայնիդ հենարանի և շնչառության վրա։ Վարձանեցիր և հնձեցիր
վտանգավոր գոտու դաշտը, արի, այստեղ, դաթևիկ։ Պետրոս Պետրոսյան, այս անգամ օգտագործեցիր բեմական տվյալներդ, նույնիսկ պարելուտ մեջ գաղտնիք կար, գաղտնիքի տանունն էլ սեր էր, որը տվեցիր ժյուրին։ Պարզվեց, որ քո տեսակը Լեյլայի սիրած տեսակն է, քաղցր անուշ և նույնիսկ հուզիչ երգեցիր, միայն մեկ խնդիր ունեիր, դա կապված է ձայնավորների հետ, պատճառը լենինականցի լինելն է, կատակեց Լևոնը։ Իսկ հիմա լուրջ, Պետրոս, դու նախագծում ես, շարունակելու ես քո երգը և շարունակելու ես ուրախացնել մեզ մասիս, հուզվում ես մի քիչ։ Դե միշտ է ես ուզում եմ։ Դու ուզվում ես, իսկապես, մասիս, լսիր։ Քո կատարումը Լեյլային տարավ դեպի մանկապատանեկան շրջան։ Շատ աշխույժ, ռիթմիկ երգ էր, որը բարձրացրեց բոլորի տրամադրությունը։ Տժում ես, ոնց որ ձեռ առնես ինձ, կատակեց Լևոնը։ Ամեն ինչ ճիշտ էր քեզ և քո էներգիային համապատասխան։ Ժյուրին սպասում է քեզ լսել ուրիշ ոճի մեջ, ավելի դանդաղ ու լայնաշունչ երգով։ Կերքես, եթե վտանգավոր գոտում չլինես։ Իսկ մանկապատանեկան երգը ոչ միայն ժյուրին այդքան էլ դուր չեկավ, այլև մի խումբ մարդկանց, ովքեր փառքաստո չազդեցին քվեարկության ելքի վրա։ Դու նախագծում ես մասիս։ Շնորհակալ եմ։ Համեցեք։ Քո երգը համարեցին համերգի ամենաբարձ երգերից մեկը մելին է փոքրության առումով։ Ամեն ինչ կախված էր քո կատարողականից, դու կարողացար շատ քնքուշ երգել, գրագետ երգեցողություն էր, ձուլվել էիր նվագախմբի հետ, ամեն ինչ շատ ճիշտ էր, միայն թե մի բան էր պակասում քեզ, Լևոնն այն կոչեց թիթիզություն, Լեյլան խելառություն, Արսենը զերծ մնաց, որովից է այդպիսի ազականներ տալուց։ Մելինե, դու չես գեղեցկացնելու վտանգավոր գոտին քո ներկայությամբ, դու նախագծում ես։ Շնորհակալություն։ Մոնիկա, գերող կերպար ունես, քո մարխոշ ձայնով և կանացի խաղիկներով գերեցիր Լևոնին, ռիթմերի փոփոխությունը շատ ճիշտ է իր մատուցում, իսկ ձայնդ իսկապես հետաքրքիր է, ժյուրին քեզ հաճույքով ունկնդրեց, մի փոքրիկ աշխատանք ունես քո գեղեցիկ թավ տեմբրը հնչեցնելու համար, պետք է աշխատես շնչառության վրա։ Լավ ես նստացար մարա։ Նորմալ։ Նորմալ։ Մնա, նախագծում ես։ Մոնիկան միայնակ հաղթահարեց հեռուստադիտողի քվեարկության շնորհիվ նաև այս բարդ փորձությունը։ Հիշեցնեմ, որ այսօրվա անդուր երկու շաբթին իր հետ տանելու է մասնակիցներից երկուսին, ոչ թե մեկին, Անի Աչաթյան։ Հենց բերանդ բացում ես, զգացվում է, որ հասուն մարդ ես և անհատականություն, ինչը գովելի է, այսպես սկսեց Լեյլան։ Միայն թե նա կոկորդի սխմվածություն զգաց, հետաքրքիր թավ ձայն ունես, իսկ երգը պետք էր փոքրինչ թեթև կատարել և նրա տեմպին համապատասխան։ Այս ամենից հետո հեռուստատեսի քվեարկության արդյունքում դու նախագծում ես, Անին մնում եմ։ Մնացին երկուսը, Եվան և Մավրը, նրանցից մեկը պիտի գա։ Նախ սկսենք նրանից, որ քո կատարումը Եվա դուր եկավ երգի հեղինակին, իսկ Մրոն հուզվեց ու դարդոտվեց, գեղեցիկ հնչերանգով և քնքշությամբ երգեցիր շեշտված բարերը, միայն թե Լեյլան խորհուրդվեց աշխատել կրծքային ռեզոնատորների վրա։ Արսենն իհարկե չհամաձայնեց, այդ օրը Արսենի և Լեյլայի ամենագեղեցիկ չհամաձայնության օրերից էր, որի մեջ շատ համաձայնություն կար նաև, բայց դու մեկ է շարունակիր աշխատել դրանց վրա։ Մավր, այս անգամ չարդարացրեցիր ժյուրիի սպասելիքները, բոլոր էմոցիաները դրեցիր մի կողմ, մտածում էիր ոչ թե երգի իմաստի, այլ երգելու մասին, քեզ խորհուրդվեցին հավաքվել, դու աստվածատուր ձայն ունես և իրավունք չունես այդպես կաշկանդվելու, Արսենը համարեց, որ պատճառը երգի ընտրությունն էր և պատրաստ չլինելը, Լևոնին քայքայեցիր, հեքիաթը փշրեցիր, մինչև որ չիներում քեզ դա։ Ով է հայտնվել վտանգավոր գոտում, իդեպ ասեմ, որ նրա անուն ազգանունը սկսվում է նույն տառով, բայց
Եվա Եկանյան Մավր Մկրտչյան նույնն է, ԵՄՄ, բայց սկսվում է նույն տառով, բայց ձայնավորով, Մավր ջան, ձայնավորով, Եվա, դու ես վտանգավոր գոտում, Մավրը մնում է նախագծում. Եվ այսպիսով, չորսը վտանգավոր գոտում են, Եվա, Տաթևիկ, Արման, Վահե։ Նրանցից երկուսը լքելու են նախագիծը, ովքեր կիմանանք այս զզվելի օրվա ավարտին։ Զզվելի, որովհետև յուրաքանչյուրս էլ կապվում ենք նրանցից յուրաքանչյուրի հետ, սիրում և փորձում տեսնել նրանց ապագան այս նախագծի շրջանակներում։ Պետրոս, քեզ համար ամենաանսպասելին ինչը կլինի, եթե նախագիծը լքի ով։ Խնդրում եմ ձեզ դուրս գալ, չգիտեմ, բոլորն էլ լավ են կարծրատիպային խոսակցություններից ու ռեալ տալ անուններ, ում համար ամենաշատը կտխրես։ Սրեմ բոլորի համար, բայց այդ տարբերակը խնդրում եմ, հա, ասա Պետրոս։ Եվայի համար շատ կտխրեմ, այո։ Շնորհակալություն, Պետրոս։ Վարդուի, դու սկսել ես էլի լացել։ Գաղթականի դեմքը, պանդուխտյալ հոգեբանությունդ մի կողմ թող։ Չէ, կարող եք, փորձեք, սա ձեզ համարել է լավ դաս ազատվելու Վարդուիկներից և ասելու, խոսելու, որովհետև դա շատ լավ թերապիա է, Վարդուի ջան։ Չորս հոգի, ես գիտեմ, որ բոլորն ենք ու ընկերները, բայց դուք անկեղծ կարող եք ասել, դա վիրավորանք չէ հավատա մնացածին, ում դուրս գալը, որ երկուսի դուրս գալը քեզ ամենածանրը կլինի, կամ որ երկուսի մնալը կուրախացնի։ Անկեղծ եմ ասում, չորսի մնալը։ Չի լինում հեքիաթային այդ տարբերակը ցավոք սրտի։ Ասա անուններ, ոչ ոք չի նեղանում, իսկապես դուք արդեն մի մասնիկ եք, մի տարալուծված ու միաձույլ էակներ եք ժողովրդական երկընտրած, մի վախեցեք անուն տալուց, մեծացեք, հասունացեք մի քիչ։ Չէի պատկերացնում Եվային վտանգավոր գոտում, Եվային, կարամ ասեմ։ Լավ, Մոնիկա, նույն հարցն է բոլորիդ։ Բոլորի համար, բոլորնը շատ լավն են, նախասեմ, բայց շատ կտխրեմ Տաթևիկի համար։ Տաթևի համար կտխրես, շնորհակալություն։ Այսպես, տեսնեք դժվար չի ու իրենց համար դա էլ մի կատաստրոֆիկ բան չի, պուլսացիատ մի կորցրա էլ է Արման, ասա։ Եվա և Տաթևի համար։ Եվա և Տաթև։ Տաթև, շատ լավ կտխրես։ Վահեի և Արմանի նույնպես։ Մի փորձեք սվաղել, չորսն էլ միևնույն է վատ են ու զարգերակների աշխատանքը լսվում է անգամ այս հեռավորության վրա։ Մավր, դու ուրախ ես, չէ՞ որ մնացել ես, դու կպատկերացնեիր, որ չես լինի վտանգավոր գոտում։ Ես ճիշտ ասած ինձ էի պատկերացնում վտանգավոր գոտում։ Չորսի տեղն էլ դու լինեիր, չէ՞։ Չէ, վերջում Եվային ես ինձ էի պատկերացնում, Եվային չէի պատկերացնում, անկեղծ ասած չորսին էլ շատ եմ սիրում, բայց հենց սկզբից ինձ համար ֆավորիտ էին Եվան և Արմանին, իսկապես չէի սպասում։ Եվային չէի սպասում։ Եվան և Արմանին։ Լավ, Անի Աչաթյան, ինչու են ունքերդ իջել կոպերիդ վրա։ Մենակ կոպերս չէ, իջելա ոտքերս, որովհետև չորսն էլ իմ համար շատ հոգեհարազատ մարդիկ են դարձել, հիմա բարեր չեմ գտնում, ոնց որ ես լինեմ այդտեղ կանգնած, անկեղծ եմ ասում, չեմ սիրում ես անուններ տալ, բոլորին էլ շատ շատ եմ սիրում։ Փորձեք անել, այն ինչ չեք սիրում, ես էլ ամբողջ կյանքում չեմ երազել ժողովրդական երգիչ նախագիծ վարել, բայց քո բարձունքից ինչպես ես տեսնում այս ամեն ինչը։ Ես բոլորին էլ, բոլորին մոտ բայի միկրոֆոնը ասես։ Եվ առանձին և նրան շատ մոտ եմ, թող ինձ բոլորն են էրեն, բայց ես չէի պատկերացնում վտանգավոր գոտում Արմանին և Տաթևին։ Արմանին ու Տաթևիկին, բարի։ Դարդստամ սարերին բոլորի դեմքից այդ։ Դու նախագծում ես, ավելի ուրախ ես, այդ կապակցությամբ, թե այս տխրությունը քեզ ավելի է տխրեցրել։ Բնականաբար տխրությունը ավելի է տխրեցրել, ճիշտ ասած չէի սպասում, որ Եվան կարողա, Եվային ու Տաթևիկին։ Շատ լավ։ Չէի սպասում։
Ես ուզում եմ, որպեսզի այս մեկնաբանություններին միանա նաև հարգարժան ժյուրիի կազմը եւ ասի, ում չէիք պատկերացնում պարոն Գրիգորյան այս կազմի մեջ։ Ես չէի պատկերացնում, այսինքն պատկերացնում էի նախ Արմանը, որ Արման. Արմանը կգնի ըստ ելույթի, նախորդ ելույթի, որ կլինի վտանգավոր գոտում, բայց ես Դատևիկին չէի պատկերացնում, որ կգնի վտանգավոր գոտում։ Բնականաբար բոլորը երեխեքը ճիշտ են, ազնիվ են, բոլորն էլ լավ են, արդեն ոնց որ մի հարազատ ընտանիք ենք, դա ուղղակի շաբլոն խոսք չէ, սա եւ զգացողություն է եւ ապրում է, բայց ես ասում եմ, չէի պատկերացնում, որ Դատևիկը կլինի վտանգավոր գոտում։ Իսկ նստածնից կա մարդով ըստ ձեզ պիտի լիներ վտանգավոր գոտում։ Այո, մավրը, մավրը։ Մավրը կարող էր լինել, այո, ըստ ելույթի, ըստ ելույթի։ Եվ ինձ համար, բայց սա ժողովրդի քվեարկության արդյունքներն են։ Չեմ կարող ասել, մասնագիտականը չէ, որ խոսում է այստեղ։ Բնականաբար չէի ուզենա, որ Արմանը լինի վտանգավոր գոտում, բայց ինքը արժանի, այդ գալա համերգի ինքը արժանի է, որ ինքը վտանգավոր գոտում է հիմա, ու հիմա այո, շատ վատ է, վահին շատ սիրուն երգեց, շատ գեղեցիկ երգեց, ուղղակի ես ինչպես համերգի ժամանակ ասացի, գուզենայի, որ ինքը ավելի այդպես արդեն երգեցի, կլայնաշունչ երգեր երգի, եւ այ երգը շատ գեղեցիկ է, ինքն էլ տարօրինակ է, որ այստեղ է։ Ալաջան, ինձ համար բանն է, Արմանը ճիշտ է, Արման ճիշտ է, Եվան տարօրինակ է, տարօրինակ է, որ այստեղ է, դի կարելի չեմ արամասնել, Եվան տարօրինակ է, Արմանը ճիշտ է, այո։ Ալաջան, դուք ինչ որ մի բան ունեք ասելու այս կապոց։ Ես այսօր թույլտուր ձերբազատ եմ ինձ կարծիք հայտնելուց, ասեմ ինչու։ Ինչու, Ալաջան։ Որովհետև իմ բախտը վերելա ինչ որ արումով, որ ես այստեղ չեմ եղել։ Այո։ Եվ հերոստատեսությամբ դիտելը այլ բան է, այստեղ նստած լինելը, զգալ ամբողջովին էմոցիան, հա, այդ աուրան, ամեն հնչյուն է, շունչը տեղ է հասնում։ Հերոստատեսությունը ինքը լավ բան է, բայց ինքը ինչ որ բաներ խախտում է, ինքը այնպիսին չի, ինչպիսին երբ որ դու լսում ես դալիճը, դրա համար ես խորը շունչ կքաշեմ, հա, ինքս ինձ այսպես դեմ կգնամ, ոչինչ չեմ ասի, հաջորդ անգամները մեծ սիրով, բայց մի բան ասեմ, որ ասում են, որ ժողովուրդը երբեք չի սխալվում, ես այսպես ամբողջությամբ դրա այդ համամիտ եմ, բայց տեղ-տեղ բաներ կա, որ ինքը կարող է չնկատել, որտեվ էկրանից այն կողմ է, չնկատել այն, ինչ որ մենք էստեղ, միայն դա է ինձ ցավեցնում, այսքանը։ Շնորհակալություն, Ալլա, իրականում քո խոսքի մեջ շատ ենթատեքստային և շատ խորը բաներ կային, ասված, Լևոն, իմ ուրախություն։ Ով դուրս կմնայ, իմ կարծիքով։ Այստեղից ով է տարօրինակ, որ կա։ Եվ ովքեր դուրս կգանես ձեզ։ Որովից է կանխատես։ Ես ասում եմ, ինչ համար շոկային, շեկային տարօրինակ, եւ իհարկե չեմ ուզենա կորցնեմ Արմանին։ Արմանին։ Բայց եթե կորցնեմ, ես իրան չեմ կորցնի, հա, բայց ամեն դեպքում ես կարծում եմ ինքը ասելիք ունի, բոլորն էլ ունեմ, բայց ինքը ռիսկի տարբերվում է իր տեսակով, իր աստծո տված իր ձայնի բանում, որը կարելի հետագայում վայելել, իսկ այն երկու հրաշներից համար մենք արդեն Տաթևիկիս հետ եկավ, երեխեն անկեղծ ասեց, կլինի այսօր ես ձեր հետ նկարվեմ, երբ որ նստած ենք, ասի խի, ասեց, որովհետև ինձ թվում է ես այսօր գնալու եմ։ Սպասում էիր, որ կլինես վտանգավոր գոտում, Եվա։ Խոսիր, Եվա։ Չեմ մտածել, անկեղծ, ուղղակի չեմ մտածել։ Բացի վտանգավոր գոտից, պատկերացնում ես, որ դու կլքես նախագիծը, այսօր կլինես այդ երկուսից մեկը։ Շատ հնարավոր է։ Դա ասում ես ժպիտով։ Ու ճիշտ ես անում, որ ժպտում ես, որովհետև հեռանալը այդքան էլ հեշտ բան չէ, ու դու կկարողանաս հաղթահարել։ Եվա ջան, դու հեռանում ես, բայց դեպի ընկերներ։ Եվան նախագծում եմ։ Համարա բոլորը զարմացած էին, դե թող նստի, զարմանք չապրենք, Արման։ Արման ջան, դուք ես տեսնում ես որպես լքյալ։ Խոսա Արման, խոսա շոքից դուրս արի։ Ամեն ինչ էլ։ Ամեն անգամ դու շոքի մեջ ես այդ օրը, մոտիկ պայ։ Հնարավոր է ամեն ինչ, որ
հնարավոր է դուրս մնամ ես նախագծից։ Եվ որտեվ լավ չեմ հանդես եկել։ Դու ինչ ես ամեն անգամ գնում են աշխարհ հետ գալիս։ Ես կպահեմ միկրոֆոնը։ Չէ, դու փախցնում ես։ Չգիտեմ, անկեղծ չգիտեմ ինչից է, բայց չեմ կարող ոչ մի բան խոսալ հիմա։ Վահե ջան, դու խոսա։ Ես էլ ինձ պատկերացնում էստեղ, որ դուրս է կողի դերում ու չեմ ուզի, որ Տաթևիկը դուրս մնա, որովհետև աղջիկը ինքն է, մենք տղաներով կարանք դուրս գանք։ Հրաշալի է, բայց այստեղ մենք ջենթլմեն չենք խաղում և տեղ զիջելու տեղ չէ սա։ Վահե, Արման, Տաթևիկ, նրանցից մեկը միանալու է իր ընկերներին, մնան 10-ը, երկուսը ասեն ցտեսություն։ Ավետ շուտ արավ։ Արման, Վահե, Տաթևիկ, ես հասկանում եմ, որ ծանր է Լևոնի նյարդերը տեղ են տալիս արդեն։ Քոնի հարիցման գործընթացը շարունակվում է, Արման։ Փաստորեն շարունակվում է։ Վահե, դու ինչ հոգե վիճակում ես։ Նորմալ։ Ավելի թեթև է ստանում, թե դուրս գալը, թե մնալը։ Այո։ Տաթև ջան, դու ինչու ես փոքրիկ բայղուշատի բան արել Լևոնի հետ միասին, այդ վերջին նկարվելը եւ այլն։ Նա անկեղծած այդ խափել եմ, որովհետեւ իրականում ուզում էի նկար ունենալ։ Այ տենց քեզ, Լևոն։ Բրավո, Տաթև։ Ես ինձ համար շատ կարևոր մարդկանցից մեկի հետ նկար չունեի ու հասցրեցի։ Գիտեք, Տաթևիկը Վահեն և Արմանը, ահա կանգնած մարդիկ, Եվան քիչ առաջ լքեց նախագիծը, բայց լքեց դեպի այն կողմ, որտեղ հիմնականում մարդիկ են, ովքեր մնացել են նախագծում, դրանք 10 են։ Ուզում եմ խոշոր պլանով Վարդուհու ու դեմքը անպայման ցուցադրեք, որովհետև ամբողջ էմոցիան ժող նախագծինը հավաքել է իր կլոր լուսներեսի վրա։ Մովր դու ոնց տեղ չես այդ տղա ջան, քեզ բոլորը տեսնում էին այստեղ, կգնա կնստի իր ընկերների կողքին, մեր փուխր, հուզիչ, կոգորդիչի, կլարստի, հոգեբանություն ունեցող փուխր և հուզիչ Արմանը, նա նախագծում է, իսկ Վահեն ու Տաթևիկը լքում են այս նախագիծը, մի հարած արդեն մի քանի կիլոգրամ քաշ գցած Արմանը, իսկ ահա մեր այսօրվա հերոսները, Տաթևիկ և Վահե, մարդիկ, ովքեր վատ չեն երգել, պարզապես ասեմ այս քվեարկության արդյունքում դուրս մնացին մեր նախագծից, ես ձեզ շնորհավորում եմ, ձեզ շնորհավորում եմ ձեր անցած ուղու կապակցությամբ, Վահե, բրավո, որ այսպես է ստանում, աչքերի տարցունքները շատ բնական են, պետք է շարունակեք հետևել ձեր ընկերներին այստեղ նստած ուրախանալ, իսկ Վահե ու Տաթևիկ անունները միևնույնն է գրվել են ժողովրդական երգիչ հեռուստանախագծի երրորդ եթերաշրջանի պատմության մեջ, և ձեր անցած ճանապարհը այդքան էլ վատը չէր, դիտենք նրանց անցած ուղին։ Մեկ սիրտ էրա հեյ անջիգյար, արի տունս ներս մտիր, սարեն եգար ծաղկազա, զարդ ու զարդարանք, ինչի դե պետք դու անգին զարդեր, սարեր կաղաչեմ, իչեք ծացրացեմ։
Այսօր ես իմ յարին տեսա, թուխմազերը ոլորած էր, արի դարդս իմացի, եղնիկի պես զուրդ մի աշեցի, ճան, ճահեցի վնս դու մի մաշեցի, ճան, երկ եմ հյուսել համես տաղջի պես ամ, Ձելի բարեկամներ, 10 շարունակելու են իրենց պայքարը։ Յուրաքանչյուր երկու շաբթի լինելու է ծանր։ Հեքիաթային երկու շաբթիներ չեն սպասվում, երբ ոչ ոք չի լքի նախագիծը։ Վահեն և Տաթևը այսօր լքեցին մեր նախագիծը։ Մի նկարվեք Լևոնի հետ, դա վատ նշան է։ Լսեք նրան, սիրեք, բայց պետք չէ ֆոտո։ Տաթև ջան, ինչ ունեք ասելու ընդհանրապես կամ ամփոփելու։ Անկեղծ ասած, խորին երախտագիտ, շնորհակալություն չէ, երախտագիտության խոսքս եմ ուզում հղել ժյուրի անդամներին, Ֆլորային Մարտիրոսյան, որ այստեղ չի, ձեզ շատ սիրում եմ, անկեղծ շատ սիրում եմ այսօր, որ ես այստեղ եմ, ձեր շնորհիվ է, ձեր գնահատականների, իսկ ինչպես կորոշի ժողովուրդը, թող որոշի, թող հաղթի արժանավույնը, որտեղ բոլորն էլ իմ ընկերներն են, բոլորի համար ուրախանում ես, շնորհակալություն ձեզ, խոնարհվում եմ ձեր առջև։ Վահե, ուզում եմ շնորհակալություն հայտնել ես նույնպես ժյուրիի բոլոր անդամներից և Շանթի ողջ անձնակազմից։ Մեծ շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Այս աշխարհում և հոգեբանության մեջ կա նաև հաղթանակ, շատ լուրջ։ Դա հեռանալու հաղթանակն է։ Հեռանալ այնպես, ինչպես դուք հեռացաք, ու խոսել այնպես, ինչպես դուք խոսեցիք, ու ամփոփման խոսքի մեջ երախտագիտություն հայտնել, ոչ թե անեցքներ ու լուտանքներ շպրտել նախագծի կամ Շանթի կամ ժյուրի հասցեին։ Շատ դժվար է մեզ, յուրաքանչյուրիս շատ դժվար է, բայց հավատացեք, յուրաքանչյուր ավարտ ինչ-որ մի բանի սկիզբ է։ Դուք դիտում եք Շանթ հեռուստա ընկերության կազմակերպած ժողովրդական երգիչ 3 հեռուստա նախագիծը։ Դիտեք, սա ընկալեք, որովհետև ես կուզենամ, որպեսզի յուրաքանչյուր երկու շաբթի, եթե հեռանում եք, հեռանաք այս մոդելով և այս ձևաչափով։ Եվս մի երկու շաբթի անցկացրեցինք միասին։ Այն ծանր էր մեզ համար, որովհետև միանգամից երկուսն էին հեռանում։ Հեռանալ ժողովրդական երգիչ նախագծից նրանք միևնույն է չեն կարող, որովհետև սրտով ու հոգով ընտրել են հենց այս երաժշտության ժանրը։ Բարով մնացեք։ Սեղնաբուժություն, ֆիտո և հոմեոպաթիա, 4D սոնոգրաֆիա և գունավոր դոպլերոգրաֆիա, լավագույնը կանանց համար։